Արգելի հետևորդներ, ողջույն, ձեզ հետ խաչիկն է և շարունակելով գնալ ամանորին ընթարաջ, այսօր պատրաստելու եմ տավարի մսով բուժենինը, որը պատրաստվում է շատ հեշտ, ստացվում է անչափ համեղ և միանշանակ կարող է համապատասխանել ձեր ամանորյա սեղաններին։ Այսօրվա ուտեստի համար վերցրել եմ երկու տիպի քսուկ, մեկը պետք է քսենք մսի ներսից, մյուսը արտաքինից։ Ներսի համար մեզ անհրաժեշտ է լինելու մանանեղ, աղ, սև պղպեղ, համեմի աղացած սերմ և խմելի սունելի, իսկ արտաքինից մեզ անհրաժեշտ է լինելու թթվասեր, կարմիր պղպեղ, մի փոքր հատիկավոր սև պղպեղ, դա մեկ այլ գործողության համար է, ես կներկայացնեմ հետագայում, ինչպես նաև մեզ անհրաժեշտ է սխտոր, որը ես արդեն մանր կտրատել եմ, տեսեք, այս չափսի և գազար։ Գազարը նույնպես այսպես մանր կտրատել եմ, մոտարապես այս տեսքով, միս այսօր մենք եփելու ենք ջեռոցում, ջեռոցի համար նախատեսված հատուկ տոպրակով, այս տոպրակը պետք է վերցնեք շատ բարձր որակի, որպեսզի ոչ մի դեպքում չլինի կպնով, և կարծում եմ ժամանակն է անցնելու գործի։ Վերցրել եմ 1 կիլոգրամ անոթ տավարի փափկամնից, այսպես, նաև ինձ մոտ կա այստեղ թել, մենք հետագայում փափկամիսը պետք է ամրացնենք թելով, իսկ այժմ կատարում ենք հետևյալ գործողությունը։ Վերցնում ենք մոտարապես այս չափսի դանը և բոլոր կողմերից անցքեր ենք անում, այսպես, այս չափսով, վերևից մինչև ներքև, այսպես, նաև կողքերից, այսպես, լավ, խորը կտրում ենք, մյուս կողմից, այս կողմից, բոլոր կողմերից, որքան են հարավորը, դրպանիքներ ենք անում, այսպես, որից հետո պատրաստում ենք գրպանիկները լցունելու համար թանձրուկը, մանանեխին ավելացնում ենք մի փոքր բուսայուղ, ավելացնում ենք համեմունքները, սև պղպեղը, խմելի սունելին և համեմի աղացած սերմը, ավելացնում ենք 1 կիլոգրամի համար մոտ 1 թեյի գդալ աղ, այսքանը լիովին բավական է, և հիմա լավ կխառնենք, կդարձնենք թանձր զանգված և կլցնենք միսը։ Մանանեխի փոխարեն կարող եք օգտագործել սոյայի սոուս, սակայն այդ դեպքում իհարկե աղ չենք ավելացնում։ Հիմա վերցնում ենք գդալով և լցոնում ենք այսպես յուրաքանչյուր գրպանիկը, մատների օգնությամբ այսպես տարածում ենք թանձրուկը անցքերի մեջ։ Սա առայժմ դնում ենք մի կողմի վրա, այժմ յուրաքանչյուր գրպանիկի մեջ դնում ենք մեկական գազար և սխտոր, այսպես, որից հետո կշրջենք միսը, ետևի կողմից նույնպես անցքեր կանենք այսպես և կկատարենք նույն գործողությունը։ Այսպես, հարգելի հետևորդներ, այս կողմից նույնպես քսում ենք մնացած մանանեխը, այսպես լավ կքսենք ձեռքերի օգնությամբ, որից հետո կատարում ենք մյուս գործողությունը, տալիս ենք մսին տեսք, կան թողնում ենք այսպես երկարավուն կամ
կլորացնում ենք եւ ամրացնում ենք թելերով։ Ես կթողնեմ այսպես երկարավուն։ Հիմա տեսք ենք տալիս սկզբում ձեռքերի օգնությամբ, որից հետո վերցնում ենք թելը եւ սկսում ենք ամրացնել այս ծայրից սկսած։ Այսպես կապում ենք։ Ամուր, որից հետո այսպես մատով պահում շրջում ենք ետևի կողմից և ամուր ձգում։ Կձգենք, որից հետո առաջան կկտրենք, այս կողմից նույնպես այսպես քարկապենք գցում, տեսեք հարգել ետևորդներ, թե որքան գեղեցիկ կտոր ենք ստանում։ Թելով անցկացնելուց հետո այն փոքրանալու է, սեղմվելու է, դառնալու է ավելի գեղեցիկ և հիմա վերցնում ենք ջեռոցի համար նախատեսված այս տոպրակը և տեղափոխում ենք կտորը տոպրակի մեջ, որից հետո վերցնում ենք հատիկավոր պղպեղը և լցնում ենք այսպես տոպրակի մեջ, հաշվառնելով, որ ետվելու ընթացքում միսը արտադրելու է հեղուկ, հերցնում ենք այս մնացած գազարը և այս մեկը կթողնենք մեկ այլ բանի համար, մնացածը կավելացնեմ տոպրակի մեջ, փակելուց առաջ այսպես ամրացնում ենք իհարկե, վերցնում ենք թելը, փակում ենք տոպրակը, կտրում ենք այս ավելորդ մասը, այն ձևական բնույթ է կրում, անպայման անցքեր ենք անում տոպրակի վրա, այսպես, առասարակ 1 կիլոգրամ տավարի միսը ջեռոցում եփվում է ուղիղ 40 րոպեում և յուրաքանչյուր հաջորդ կիլոգրամը եփվում է ևս 20 րոպեում, այսինքն եթե ձեր միսը 2 կիլոգրամ է, դուք պետք է այն ջեռոցում եփեք 60 րոպե։ Այստեղ ինձ մոտ 1 կիլոգրամ տավարի փափկամիսը, ես կեփեմ 160 աստիճանի ներքո, 40-ից մի փոքր ավել 50 րոպե, գումարած 10 րոպե այսպես։ Այդ պատճառով 40-ից 50 րոպե։ Կհանդիպենք արդեն պատրաստ լինելուն պես և ես ցույց կտամ արդեն մնացած գործողությունները։ Մինչ պատրաստվում է միսը, մենք էլ կպատրաստենք թանձրուկը, որը պետք է կսենք մսի վրայից, հարգելի ընկերներ, և դրա համար մեզ անհրաժեշտ է թթվասեր, կավելացնեմ 2 ճաշի գդալ, կավելացնեմ այն մանանեխը, որը մնացել է մեզ մոտ մսի գրպանիկները լցոնելուց հետո, մոտ 1 թեյ գդալ է մնացել, կավելացնենք կլինի ավելի համեղ, կավելացնեմ կարմիր պղպեղ, ինչպես նաև բուսայուղ, և հիմա այս ամենը շատ լավ խառնում ենք և առայժմ դնում եք մի կողմի վրա կամ տեղափոխում ենք սառնարան։ Հարգելի ետևորդներ, անցել է 1 ժամ մոտավորապես, ես թողեցի ևս 10 րոպե ավել, որպեսզի 100%-ով համոզված լինեմ, որ բուժենին են պատրաստ է, տեսեք թե որքան գեղեցիկ է, հիմա հեռացնում ենք տոպրակը և պարտադիր կերպով հեռացնում ենք թելերը, որից հետո վրայից ամբողջ երկայնքով քսում ենք թթվասերի թանձրուկը, այսպես։
Գեղեցիկ տարածում ենք խոհարարական վրձինով, որից հետո ուղարկում ենք ջեռոց, միայն ջեռոցի վերևի հատվածը տաքացված վիճակով 200 աստիճանում ևս 5, առավելագույնս 7 րոպե։ Հարգելի հետևորդներ, այս ուտեստի առավելությունը այն է, որ մենք կարող ենք այն կտրատել հենց այսպես, տաք վիճակում, միայն տեսեք, թե ինչ փափուկ է ստացվել, ինչ գեղեցիկ և եփված է ներսից և շատ համեղ։ Միթե կարող է լինել այնպիսի տոնական սեղան, որին այս գեղեցիկ ուտեստը կարող է չհամապատասխանել։ Ես դրան չեմ ավատում, արգելի հետևորդներ, հորդորում եմ ձեզ պատրաստել հենց այս բաղադրատոմսով և համուզվել, որ բուժենինան ստացվում է պարզապես ֆանտաստիկ։ Ձեզ հետ ինչպես միշտ խաչիկներ, բարյախորժակ և մինչ նոր հանդիպում։